հաստատությունը ներկայացնում են այն մարդիկ, որոնք հնուց եկել են ու որոնց աշխատանքի արդյունքում այս ոլորտը մի հատ կոլապսի առաջացավ։ Չէ, բայց քննության արդյունքում պարզվում է, որ դրանք ոչ կանոնավոր ուղղաբերական փոխադրողներ են։ Ես էլ ձեզ կարամ հակառակ ասեմ, որ 100 անգամ ու բոլորը կարան ասեմ, որ այդ նույն կանոնավոր ուղևորական փոխադրողների ավտոբուսները ճանապարհին գցածավ։ Այդ դրանց մասին ոչ մեկ չի հաղորդում, չէ՞։ Այն որ իրենց պասաժիրներին ուղևորներին մենք ենք ճանապարհի տանում, որտեղ իրենց ավտոբուսները ախավա։ Դրա մասին ոչ մեկ չի ասում։ Խափանված են լինում, դուք վերցնում եք, այո։ Ուղղակի, ուղղակի իրանք են տենց միշտ շեշտում, իրանք ասում են ուզում եք հարկ վճարել, շանտաժի լեզվով ասում, հասկանա՞, ուզում եք հարկ վճարել, ուզում եք ավտոկայանի գումարները վճարել, ուրեմն այս փոքրներին ոչ կանոնավոր ուղևորական փոխադրողներ շուկայից հանեք։ Իրանք չեն ասում բերեք օրինական դաշ, շուկայից հանեք ուղղակի։ Իսկ այս սրանք են ձեզ, այսինքն մեզ, իսկ այս փդած համակարգն էլ աշխատում է հենց իրենց շահերը սպասարկելու համար, օրենքները գրմաններից, որ մենք իրավունք չունենք աշխատենք այդտեղ, մնում ենք օրենքից դուրս, հիմա էլ համարում ենք անօրեն։ Այսինքն դուք ուզում եք էլ անցնեք կանոնավորի դաշ, մենք չենք ուզում, մենք պահանջում ենք, մենք պահանջում ենք, որ մեզ տան հնարավորություն։ Մենք ոչ կանոնավոր չենք եղել, մենք կանոնավոր ենք եղել։ Ահա, բա ոնց եք դա ասել։ Դա մեր նախարարության անվանումն է, պիտակը մզիկը ցնելը ոչ կանոնավոր։ Ինչ է նշանակում ոչ կանոնավոր։ Եթե շաբաթական մարտը երկու ռեյս սպասարկում, ասենք թե Երևան-Մոսկվա կամ Երևան-Ղրիբ, դա ոչ կանոնավոր է։ Նույն օրը, նույն ժամը։ Եթե 3 ուղևորով էլ է գնում, 7 ուղևորով է, 50-ով է, դա ոչ կանոնավոր չի։ Իրանք ուղղակի մեզի հնարավորություն չեն թույլ տալիս, որ մենք օրինականացնենք մեր գործը։ Mm-hmm.